Քրոնիկ ոչ բակտերիալ շագանակագեղձի բորբոքման դեպքում կարևոր է վերացնել կանգը և բարելավել արյան շրջանառությունը։ Երեկոյան խորհուրդ է տրվում մաքրել աղիները, այնուհետև պատրաստեք լուծույթ. 1 թեյի գդալ սոդա, մի քիչ ծովի աղ, 1 բաժակ տաք եռացրած ջուր։ Սոդան լցրեք ջրի մեջ, սպասեք ռեակցիային, ապա սառեցրեք մինչև տաք վիճակ և կիրառեք որպես միկրոկլիզմա։ Պառկեք փորի վրա 15 րոպե, ապա ազատվեք հեղուկից։ 20 րոպե անց պատրաստեք երկրորդ լուծույթը. 1 բաժակ տաք ջուր, 1 թեյի գդալ 3 տոկոսանոց պերօքսիդ։ Կրկին կիրառեք միկրոկլիզմա։ Պառկեք փորի վրա 15 րոպե և հետո ազատվեք հեղուկից։ Այնուհետև վերցրեք փոքր թենիսի գնդակ, դրեք աթոռի վրա և նստած վիճակում կատարեք շարժումներ հետանցքի հատվածում՝ 50 անգամ առաջ-հետ, 50 պտույտ աջ, 50 ձախ։ Տևողությունը 30 օր շարունակ։ Հարցերի դեպքում կապ հաստատեք մեզ հետ։